մեկ բնակչի հաշվով, ուրեմն Գեղարքունիքի մարզում, ուրեմն ընկնում է 126.6 տոննա թափոն, կոշ թափոն։ Իս Սյունիքի մարզում ուրեմն 184, ուրեմն 184.5 տոննա։ Երորդը գիտեք ինչ կա, հիմա ես ձեզ ասեմ, ուրեմն որպեսզի թիվ լինի, ուրեմն Երևան քաղաքում յուրաքանչյուր մեկ բնակչի հաշվով ընկնում է 0.015, այսինքն 15 կիլոգրամ, իսկ այնտեղ մենք ունեցանք 126.666 Գեղարքունիքի մարզում և 184.513 կիլոգրամ Սյունիքում։ Եվ տեսեք, ամեն տարի այս թվերը կրկնվում են։ Հիմա դուք տեսեք, եթե այսպես ամբողջ այդ թվերը վերցնեք ու նայեք, տեսեք տարածքում ինչ ծանրաբեռնվածությունը ստացվում